Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի լրագրողներ, սիրելի երեխաներ, սիրելի ժողովուրդ. Այսօր այստեղ եմ ներկայացնելու Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցը։ Զեկույցի տպագրված տարբերակը ձեր սեղաններին է, հրապարակված է համացանցում և առավելևս այս պարագայում կարծում եմ մենք պետք է անդրադառնանք ոչ միայն 2022 թվականի արդյունքներին և խնդիրներին, այլև ապագայի այն նախագծին, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը առաջարկում է Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Բայց մինչ այդ ուզում եմ անդրադառնալ լավատեսությանը, որովհետև ապագայի որևէ նախագիծ հնարավոր չէ իրականացնել առանց լավատեսության բավարար պաշարի։ Եվ ուրեմն առանցքային հարցը հետևյալն է. Փոթորկալից այս ժամանակներում կա արդյոք Հայաստանի Հանրապետությունում լավատեսության անհրաժեշտ պաշար ապագայի մասին ոչ միայն խոսելու, ոչ միայն նախագծելու, այլև այդ ապագան կառուցելու և իրագործելու համար։ Իմ պատասխանը միանշանակ է և աներկբա։ Իհեճուկս բոլոր դժվարությունների և բարդությունների Հայաստանի Հանրապետությունում ապագայի մասին խոսելու, ապագան պլանավորելու և այդ ապագան կառուցելու համար անհրաժեշտ լավատեսություն, այո, կա և ես վստահ եմ դրանում։ Լրահոսը նման վստահություն իհարկե չի տալիս, հանրային քննարկումները նման վստահություն չեն տալիս, միջազգային իրադրությունը առավելևս նման վստահություն չի հաղորդում։ Բայց հենց այսօր, հենց այս պահին Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունենում շուրջ 55,000 բնակարանի կառուցման գործընթաց։ Շուրջ 55,000 բնակարանի կառուցման գործընթաց։ Սա Հայաստանի Հանրապետության բնակարանային երբևէ ստեղծված ֆոնդի շուրջ 6% է, բազմաբնակարան շենքերում բնակելի ֆոնդի 12.2%-ը։ Երրորդ Հանրապետության պատմության մեջ բնակարանաշինությունը երբեք այսպիսի ծավալներ չի ունեցել, և այսօր բնակարան են ձեռք բերում ոչ միայն ավանդաբար հարուստները, այլև միջին խավը, որը կառավարության վարած տնտեսական քաղաքականության բերումով աշխատելու, արարելու և իր աշխատանքի արդյունքը տեսնելու հնարավորություն է ստացել։ Ընդ որում, 2022 թվականի արդյունքներով բնակարանի ձեռքբերման դեպքում ֆիզիկական անձանց հիպոտեկային վարկի տոկոսների եկամտային հարկից վերադարձի ծրագրի շահառուների թիվը կազմել է 29,197 մարդ, այսինքն 22 թվականի արդյունքներով, ահա այս թիվը ունենք, որը 2021 թվականի ցուցանիշը գերազանցել է 8,277 անձով կամ 39.5%-ով, իսկ 2018 թվականի ցուցանիշը 25,176 անձով կամ 626%-ով։ Այս թվերի մասին ես շատ եմ մտածում, փորձելով հասկանալ ինչ են նշանակում այդ թվերը։ Սահմանային անկայունության, Հայաստանի Հանրապետության անվտանգային խոցելիության, աշխարհակարգի փլուզման պայմաններում Հայաստանի Հանրապետության տասնյակ հազարավոր քաղաքացիներ բնակարան են ձեռք բերում, հազարավոր ներդրողներ բնակարան են կառուցում։ Ինչու են նրանք այդպես վարվում, ինչ է նշանակում քաղաքացիների այդ վարքագիծը։ Իմ գնահատմամբ դա նշանակում է և կարող է նշանակել միայն մեկ բան։ Մարդիկ հավատացել են կառավարության խաղաղության օրակարգին, մարդիկ հավատում են, որ խաղաղություն լինելու է և իրենք իրենց հայրենիքում երջանիկ ապրելու և արարելու հնարավորություն են ունենալու, այլապես իմաստ չէր ունենա բնակարան ձեռք բերել, առավելևս բնակարան կառուցել։ Մարդիկ հավատում են կառավարող մեծամասնության ապագա կա կարգախոսի։ Հարգելի ներկաներ, այս ամենը չեմ ասում որպես
հաճելի փաստի արձանագրում, այլ ասում եմ, եւս մեկ անգամ ընդգծելու մեր նկատի ունեմ կառավարության եւ խորհրդանական մեծամասնության բացառիկ պատասխանատվությունը բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր հավատում են Հայաստանի Հանրապետության ապագային։ Պիտի ընդգծեմ նաև մեր բացառիկ պատասխանատվությունը բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր կասկածով են վերաբերվում այդ ապագային։ Եվ այդ պատասխանատվությունը պատմական այս ժամանակաշրջանում ունի և կարող է ունենալ միայն մեկ արտահայտություն։ Դա խաղաղությունն է, ինչը նշանակում է կարգավորված հարաբերություններ մեր բոլոր չորս հարևանների հետ։ Ու քանի որ Վրաստանի ու Իրանի Իսլամական Հանրապետության հետ մենք հարաբերությունների ոչ թե կարգավորման, այլ առավել խորացման խնդիր ունենք, խաղաղություն ուրեմն նշանակում է կարգավորված հարաբերություններ Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Հարցերի հարցը իհարկե հետևյալն է, իսկ որքանով է դա իրատեսական, որքանով է իրագործելի։ Ընդ որում, այս հարցն ունի երկու երես։ Առաջինը, քանի որ խաղաղությունը միայնակ չեն կառուցում, որքանով Ադրբեջանի գործողություններն ու քաղաքականությունը կլինեն խաղաղությանը միտված, և երկրորդը, հատկապես 44-օրյա պատերազմից հետո, եթե քաղաքական դիվանագիտական մակարդակում ձեռք բերվեն կոմպրոմիսներ, այդ կոմպրոմիսները որքանով ընդունելի կլինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, և քաղաքացիները որքանով թույլ կտան այդ կոմպրոմիսների երբեմն ցավոտ լուծումների գործնական իրագործումը։ Բայց սա նույնպես մեր պատասխանատվությունն է, հարգելի գործընկերներ, և մենք պիտի մեր մտքերի ու գործողությունների ընթացքը հասկանալի դարձնենք Հայաստանի քաղաքացիներին, և երբ նրանք դա հասկանան, նրանք դա նաև կընդունեն։ Եվ եթե ուշադրություն դարձրել եք, ձեզ և մեզ հայտնի շատ ուժերի առանցքային նպատակն է այնպես անել, որ մենք կորցնենք քաղաքացիների հետ մեր զրույցի, մեր խոսակցության թելը, փակվենք մեր կաբինետներում, կառավարական շենքերում և կորցնենք էմոցիոնալ, վիզուալ և քաղաքական կապը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, կամ աղմուկի մեջ խոսակցությունը կորչի։ Մենք նման բան թույլ պիտի չտանք, և երբ տուն առ տուն, գյուղ առ գյուղ, թաղամաս առ թաղամաս, քաղաք առ քաղաք, մարդկանց բացատրենք, թե ինչ է տեղի ունեցել և ինչ է տեղի ունենում մեր երկրի շուրջ, նրանք մեզ կհասկանան։ Նրանք մեզ հասկանում են, հակառակ դեպքում մենք էստեղ չենք լինի։ Նրանք մեզ հասկանում են, որովհետև ինչպես ասել եմ մեր մի քանի հավաքներում, մենք մեր ամենամեծ թերությունը և ամենամեծ առավելությունը այն է, որ մենք ամենևին էլ, այսպես ասած, իշխող, կառավարող էլիտա չենք։ Մենք Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացիներ ենք, ովքեր կառավարելու մանդատ են ստացել ժողովրդից։ Այս իրավիճակի թերությունն այն է, որ բարոյական արգելքներն ու արգելակները մեզ թույլ չեն տալիս ժողովրդի թիկունքում գործարքների գնալ այլ էլիտաների հետ, ինչը մեր շուրջը մեծացնում է լարվածությունը։ Առավելությունն այն է, որ մենք շարունակում ենք էմոցիոնալ, սոցիալ-հոգեբանական ամուր կապի մեջ լինել, պորտալարով կապված լինել մեր ժողովրդի հետ, ինչը հնարավորություն է տալիս լրելյայն հասկանալ շատ բաներ, որոնց բարձրաձայնումը կարող է բերել նույնիսկ միջազգային սկանդալների և աշխարհքաղաքական պրոբլեմների։ Եվ ուրեմն, վերադառնալով խաղաղության հնարավորությանը և նման հնարավորություն ստեղծելու խնդրին, պիտի արձանագրեմ հետևյալը։ Խաղաղությունը հնարավոր է, եթե մենք մեր բոլոր միջազգային հարաբերություններում ոչ միայն այսօրվա, այլև ապագայի համար հստակ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետություն ենք ճանաչում 29,800 քառակուսի կիլոմետր տարածքը, ավելի կոնկրետ հայկական ԽՍ տարածքը, որը մենք 1991 թվականին անկախություն ենք ստացել, որում։ Եվ մենք որևէ այլ երկրից, որևէ տարածքային պահանջ ոչ միայն չունենք, այլև չենք ունենալու երբևէ։ Եթե մենք այս միտքը չարձանագրենք, այն չդարձնենք մեր հանրության սոցիալ հոգեբանություն,
ոչ-ոք մեզ թույլ չի տալու զարգանալ, որովհետև ոչ-ոք չի համակերպվի այն մտքի հետ, որ մենք զարգանում ենք, ուժեղանում ենք, որ այդ զարգացումն ու ուժը ուղենք ուրիշների դեմ մեր երկրի տարածքները ընդնայինելու համար։ Ավելին, տվյալ պարագայում ոչ թե մեր զարգացումը թույլ չտալն է լինելու ուրիշների օրակարգի խնդիր, այլ մեր առնվազն պետության գոյությանը թույլ չտալն է դառնալու ուրիշների օրակարգի խնդիր։ Եվ այս իրավիճակում մեզ ոչ ոք չի օգնելու, ոչ ոք չի օգնելու։ Ու հիմա ես տեսության մասին չեմ խոսում, այլ իրականության, որը վերջին տարիներին անընդհատ կանգնում է մեր առաջ և այսօր էլ կանգնած է։ Վերջին տարիներին այս իրադրության մեծ կամ փոքր մասշտաբների արտահայտումը տեսել ենք մի քանի անգամ։ Եվ ուրեմն մեր զարգացման օրակարգի ռազմավարական նպատակը պետք է լինի տարածաշրջանային միջավայրի հետ ներդաշնակ և խաղաղ ապրելը, մեր երկրի անվտանգությունն ու բարեկեցությունը որպես նպատակ ունենալով։ Իհարկե սա հնարավոր է, եթե նույն ռազմավարությունը որդեգրեն նաև մյուսները, բայց մենք կարող ենք դա առաջինը անել, այս է պատճառը, որ ես այս բարձր ամբիոնից բարձրաձայնում եմ այդ խնդիրը և արձանագրում այս մոտեցումը։ Ընդ որում, սա որևէ կերպ չի նշանակում մոռանալ մեր պատմությունը, այլ նշանակում է փոխել պատմության ընկալման դիտանկյունը սոցիալ հոգեբանական ընկալումը։ Այս համատեքստում պիտի ընդգծեմ մի չափազանց կարևոր նրբություն, ինչի մասին խոսվել է, խոսվում է տարբեր հարթակներում, բայց հիմնականում կիսաձայն։ Մենք ինքնիշխան պետության պատմագրության դպրոց ստեղծելու հարցում մեծ հաջողություններ չունենք, և մեր պատմագիտական բովանդակության մի զգալի հատվածը սահմանափակված է խորհրդային պատմագիտության գաղապարում, որն ինչ-որ առումով համահունչ է հայկական անկախ պետության չգոյությանը և անգամ հակոտնյա է ինքնիշխանության հայեցակարգին։ Խոսքը քավ լիցի, ամենևին էլ պատմական փաստերի սխալ լինելու մասին չէ, այլ փաստերին նայելու դիտանկյունների, դրանցից բխող եզրակացությունների և հետևությունների մասին։ Այդ փաստերը որպես ապագայի կառուցման շինանյութ օգտագործելու ճարտարապետության ոճի և նախընտրությունների մասին։ Եվ մեր մեծագույն մոլորությունն այն է եղել, թե մենք խորհրդահայ պատմագիտության հենասյուների վրա կարող ենք անկախ պետական գիտակցություն ստեղծել։ Օրինակ, հայրենասիրության մեր մոդելի խնդիրը։ Այս թեմայով մի քանի անգամ խոսել եմ և հրապարակային, և աշխատանքային մակարդակում, և ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել մի լրջագույն պրոբլեմ։ Հայաստանի Հանրապետության, ավելի ճիշտ Հայաստանի Հանրապետությունը և կամ հայկական պետականությունը հայրենասիրության մեր ավանդական մոդելի առաջնային օբյեկտ չի եղել երբեք, և սոցիալ հոգեբանական մակարդակում այս իրավիճակը պահպանվում է նաև այսօր։ Իսկ պատճառը մեկն է, հայրենասիրության այդ մոդելի հեղինակը մենք ինքներս չենք, և սա ժամանակն է խոստովանել։ Մենք առավելագույնը համահեղինակ ենք, իսկ առավել մեծ հավանականությամբ սպառող։ Եվ ուրեմն այն, ինչ ասացի, իրականում հայրենասիրության մեր սեփական, ավելի ճիշտ մեր պետական մոդելի ստեղծման անհրաժեշտության օրակարգին է վերաբերվում։ Եվ ես արձանագրում եմ, որ օրակարգում նման հարց կա, և այդ հարցի լուծումը կենսական անհրաժեշտություն է, ազգային անվտանգության հարց։ Վերադառնալով Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, պիտի արձանագրեմ, որ այո, մեր երկրների միջև բնականոն հարաբերություններ հաստատելու մեծ հնարավորություն կա։ Եվ այդ հնարավորությունը, պիտի խոստովանեմ, մեծացել է վերքաղաքական, վերդիվանագիտական գործոնների, ավելի ճիշտ մարդկային
արժեքների շնորհիվ, այն բանից հետո, երբ մենք որոշեցինք մարդկային հարևանային արժեքների վրա հիմնված տրամաբանությամբ արձագանքել Թուրքիայում այս տարվա սկզբին տեղի ունեցած աղետալի երկրաշարժին եւ Թուրքիայի կառավարությունն ու հանրությունը մեր գործողությունները հենց ճիշտ այդպես էլ ընկալեցին եւ ընդունեցին։ Մենք Թուրքիա փրկարարական ջոկատ եւ հումանիտար օգնություն ուղարկելու որոշում չենք կայացնի, եթե չփոխեինք պատմությունն ու դրանից բխող խնդիրները ընկալելու մեր դիտանկյունը այս ժամանակահատվածում, եթե մնայինք հայրենասիրության վերը հիշատակված մոդելի մեջ, Թուրքիան էլ մարգարայի կամուրջը մեր բեռների և փրկարարական ջոկատի համար չեր բացի, եթե չհավատար մեր անկեղծությանը։ Եվ արտգործնախարար Միրզոյանի Անկարա կատարած այցի շրջանակներում Թուրքիայի արտաքին գործերի նախարարության դիմաց ծածանվող Հայաստանի Հանրապետության տասնյակ դրոշները միայն արարողակարգային ատրիբուտ չեն, այլ մի զարմանալի արձանագրում, որ հույսը կարող է ծագել այնտեղ, որտեղ տիրում է հուսահատությունը։ Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության դրոշները վերխոյացան մեր հարաբերությունների և աղետալի երկրաշարժի բերած ավերակների վրա։ Եվ ես հույս ունեմ, որ առաջիկայում Հայաստան-Թուրքիա սահմանը իրոք կբացվի և հիմք կստեղծի հարևանային բնականոն հարաբերությունների զարգացման համար։ Այս առումով չափազանց կարևոր է, որ առաջիկա ամիսներին երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր կրողների համար սահմանը բացելու պայմանավորվածությունը կյանքի կոչվի։ Իհարկե, դա կարող է նաև տեղի չունենալ, եթե հումանիտար և հարևանային արժեքների բերած նոր ընկալումները, տպավորությունները ժամանակի ընթացքում սառեն, խամրեն և քաղաքական դիվանագիտական որոշումների վրա նրանց ազդեցությունը իջիկ դառնա։ Հույս ունեմ, նման բան տեղի չի ունենա։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի հետ հարաբերություններին, այստեղ ամեն ինչ շատ ավելի բարդ է։ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը էйֆորիայի մեջ է և մտածում է վերցնել հնարավորինս շատ բան, իսկ եթե հնարավոր է, վերցնել ամեն ինչ։ Եվ նրա այս ընկալումը ավելի է բորբոքվում միջազգային իրադրությամբ։ Ըստ էության, Ադրբեջանը ուղղակի կամ անուղղակի դառնում է կամ դարձել է էներգետիկ և լոգիստիկ խաչմերուկ ու նրա կարևորությունը թե Ռուսաստանի, թե որոշ արևմտյան երկրների համար մեծացել է։ Բայց այս իրավիճակը և ռիսկեր ունի և հնարավորություններ։ Ռիսկերը տեսնում են գրեթե ամեն օր, իսկ հնարավորությունը թերևս այն է, որ հարավային Կովկասն ինքնին մի մեծ խաչմերուկ է, և դրանում ոչ պակաս կարևոր է նաև Հայաստանի ու Վրաստանի դերը։ Այս համատեքստում տարածաշրջանի կայունությունը և խաղաղությունը կարող է դառնալ կոնսենսուս Արևմուտքի և Ռուսաստանի միջև, որովհետև եթե մեր տարածաշրջանը նորից պայթի, առնվազն էներգետիկ առումով դա կարող է պրոբլեմ դառնալ թե Ռուսաստանի, թե Արևմուտքի համար, էներգետիկայից բխող այլ հետևանքներով։ Բայց իհարկե խաղաղությունը կախված է նաև մեզնից և մեր դիրքորոշումներից ու իմ անկեղծ մղումն է ամեն հնարավորը անել Ադրբեջանի հետ հնարավորինս շուտ խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Արդյոք հնարավոր է նման զարգացում։ Կարծում եմ իսկապես հնարավոր է, բայց դրա համար անհրաժեշտ է առերեսվել մի շարք խնդիրների հետ, որոնց մի մասին վերը անդրադարձա, բայց իհարկե Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների համատեքստում դրանք ավելի մանրամասն պարզաբանման կարիք ունեն։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը իրատեսական կդառնա, եթե երկու երկրները հստակ առանց երկիմաստությունների և որոգայթների միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչեն և պարտավորվեն այսօր և երբևէ միմյանց տարածքային պահանջներ չներկայացնել։ Իրականում Ադրբեջանի նախագահի հետ այս մասին պայմանավորվել ենք 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում և հոկտեմբերի 31-ին Սոչիում
ինչը արձանագրվել է համապատասխան հրապարակային հայտարարություններով։ Այսուհանդերձ, թե Երևանից, թե Բաքվից հնչում են պաշտոնական հայտարարություններ, որոնցով դիմացի կողմը մեղադրվում է պայմանավորվածությունները չպահելու մեջ։ Ես հիմա ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանի Հանրապետությունը լիարժեք ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և ակնկալում ենք, որ Ադրբեջանը նույնը կանի հայկական ԽՍՀ ամբողջ տարածքը ճանաչելով որպես Հայաստանի Հանրապետություն։ Ասեմ նաև, որ Ադրբեջանի այն պնդումները, թե խաղաղության պայմանագրի բանակցությունների ընթացքում Հայաստանը հրաժարվել է կամ հրաժարվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել ամբողջությամբ, իրականությանը չի համապատասխանում և մենք դա կարող ենք ապացուցել։ Մենք ինքներս ենք առաջարկել, որ պայմանագրին կցվեն հայկական և ադրբեջանական ԽՍՀ-ների ԽՍՀ կողմից պատրաստված քարտեզները, որպես հաստատված քարտեզները, որպես երկու երկրների տարածքային ամբողջականության հիմք։ Բայց այստեղ է, որ հասնում ենք ամենամեծ ու ամենաբարդ խնդրին՝ Լեռնային Ղարաբաղի։ Եվ կա մի նրբություն, որը ըստ էության վերջին 16 տարվա ընթացքում խիստ հրատապ է եղել, բայց դրան այդպես էլ մենք երբեք անդրադարձ չենք կատարել։ Եվ խնդիրն այն է, որ մենք սովորաբար անդրադարձ ենք կատարում ու անդրադարձ ենք կատարել Լեռնային Ղարաբաղի ապագային, բայց կարևոր էր և կարևոր է հակամարտության գոյության ողջ ընթացքում որևէ պահի Լեռնային Ղարաբաղի իրավիճակի հարցին նույնպես անդրադառնալ։ Իրականում վերջին 5 տարվա ընթացքում ես սա մի քանի անգամ եմ փորձել անել, բայց ցավոք ամեն անգամ թեման վերաճում է ընդդիմություն, իշխանություն, բանավեճի, ինչը նույնպես նորմալ է։ Բայց իրականում կա գործնական խնդիր։ Հարցի պատասխանը օբյեկտիվորեն գտնելու անհրաժեշտություն, և ես հիմա դա կփորձեմ անել այնպես, որ ասվածը որևէ մեկին ուղված մեղադրանքի տեսք չունենա, որպեսզի մենք կենտրոնանանք հարցի բովանդակության և ոչ թե ձևի վրա։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ողջ ընթացքում տարածքային ամբողջականության սկզբունքն ու ինքնորոշման սկզբունքը դրվել են կողք կողքի։ Սրանով իրականում արձանագրվել են իրողություններ, որոնք մենք չենք խոստովանել, բայց անկախ մեր խոստովանությունից դրանք գոյություն ունեն։ Այս համատեքստում ինքնորոշման իրավունք նշանակում է, որ դու ինքնորոշման իրավունքի շահառուի պայմանականորեն ա կարգավիճակը վերանայելու հարց ես դնում։ Դա տեսականորեն կարող է նշանակել ա կարգավիճակը վերանայել, դարձնել կարգավիճակ բ, կամ վերանայել և չփոխել, կամ վերանայել, դարձնել ա պլյուս մեկ կամ ա մինուս մեկ կարգավիճակ։ Այսինքն պայմանականորեն եմ ասում, որ լրացուցիչ քաղաքական կրքեր չբորփոքեմ, այլ կենտրոնանանք հարցի բովանդակության վրա։ Այսինքն ապագա կարգավիճակը դարձնել ցանկացած այլ բան, և այստեղ ամեն ինչ պարզ է։ Բայց առանց ֆիքսելու ա կարգավիճակը, որը ուզում ես զարգացնել, փոխել և դարձնել բ կարգավիճակ, ապագա որևէ կարգավիճակի մասին, այսինքն ինքնորոշման մասին խոսք լինել այս տրամաբանությամբ չի կարող, որովհետև եթե ինքնորոշման հարց ես բարձրացնում, նշանակում է ինչ-որ մի բանի մաս ես, եթե ինչ-որ մի բանի մաս չես, ուրեմն կամ արդեն ինքնորոշվել ես, կամ ինքնորոշման կարիքը չունես։ Հիմա մենք ինքներս սեփական ձեռքերով ձեզ հայտնի ժամանակ, էլի չեմ ասում, թե երբ, որ լրացուցիչ կրքեր չբորբոքեմ, բանակցային, քաղաքական, աշխարհքաղաքական այս իրողությունը ստեղծել ենք, ոչ միայն ստեղծել ենք, այլև ցեմենտել ենք, բայց դրանից հետո ասել ենք, որ Լեռնային Ղարաբաղի համար ցանկանում ենք բ կարգավիճակ, բայց այդպես էլ երբեք հրապարակային չենք ընդունել ա կարգավիճակը։ Եվ սրանով խափել ենք ինքներս մեզ, Հայաստանի ժողովրդին և Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։
Բայց էլի ուզում եմ ուշադրություն դարձնենք հետևյալի վրա. Առնվազն հիմա սա չեմ ասում որևէ մեկին մեղադրելու համար, այլ արձանագրելու, որ միչև այս ակնհայտ փաստի և իրողության հետ չառերեսվենք, երբեք խաղաղություն չենք ունենա, երբեք։ Բայց ինչպես ասել եմ, խաղաղությունը համարում եմ իմ քաղաքական հանձնառությունը, առանձնապես հիմա, առանձնապես 2021 թվականի խորհրդանական ընտրություններում ժողովրդի վստահության քվեի վերահաստատումից հետո։ Եվ այս համատեքստում իհարկե չափազանց կարևոր է, որ Բաքվի և Ստեփանակերտի միջև բանակցությունների երկխոսության միջազգային մեխանիզմ ձևավորվի և այդ մեխանիզմը ապահովի Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովման օրակարգի իրացումը։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի համատեքստում հաջորդ կարևոր խնդիրը, որի մասին կուզենայի խոսել, հետևյալն է։ Չափազանց կարևոր է, որ խաղաղության հնարավոր պայմանագրի իրագործման երաշխավորող միջազգային մեխանիզմներ ձևավորվեն, հակառակ դեպքում պայմանագրի ստորագրման հաջորդ օրը կարող է պատերազմ բռնկվել կամ նոր էսկալացիա տեղի ունենալ։ Կարևոր է նաև կողմերի միջև ծագած վեճերի լուծման մեխանիզմների գոյությունը, որ եթե կողմերը ի վիճակի չլինեն ծագած խնդիրները բանակցության տեքստի ներողություն պայմանագրի տեքստի մեկնաբանությունների հետ կապված, ուղիղ բանակցություններով լինել, լուծել, լինի այցյան, որը դա կանի և որի որոշումը պարտադիր կլինի կողմերի համար։ Իհարկե, տնտեսական և տրանսպորտային կոմունիկացիաների բացումը նույնպես չափազանց կարևոր է խաղաղության համար։ Բայց այս խնդրին բազմիցս եմ անդրադարձել, արձանագրելով, որ 2020 թվականի նոյեմբերին Եռակողմ հայտարարության 9-րդ կետով սահմանված ճանապարհները պետք է վերաբացվեն կողմերի սուվերենության և իրավազորության հիման վրա։ Իրավազորության կիրառման պրակտիկ կողմը իհարկե պիտի և կարող է համապատասխանել տեխնոլոգիական ժամանակակից պահանջներին, բայց այստեղ կարևորը ոչ այնքան տեխնիկական դետալներն են, որքան իրավական բովանդակությունը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի լրագրողներ, սիրելի երեխաներ, սիրելի ժողովուրդ, ընդհանուր գծերով ահա ներկայացրի այն շրջանակը, որում տեղավորվում են Հայաստանի և Ադրբեջանի միջև այս ընթացքում տեղի ունեցող բանակցությունները։ Ներկայացրեցի նաև այն գործոնները, սկսած սոցիալ հոգեբանականից և ավարտած աշխարհքաղաքականով, որոնք ուղղակի կամ անուղղակի ազդեցություն ունեն բանակցային գործընթացի վրա։ Եվ սա արեցի երկու պատճառով։ Առաջինը, առկա տեղեկատվությունը հանրության, այդ թվում խորհրդանական ընդդիմության հետ կիսելու նկատառումով, և երկրորդը, վերահաստատելու համար խաղաղության օրակարգին մեր քաղաքական թիմի և անձամբ իմ հավատարմությունն ու հանձնառությունը։